Ֆորտունա եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորում լայնածավալ շինարական աշխատանքներ են իրականացվում ինչպես համայնքի բյուջեով, այնպես էլ կառավարության աջակցությամբ։ Համայնքապետարանի ներկայացուցիչներն այսօր շրջել են շինհրապարակներով ծանոթացել կատարվող աշխատանքներին։ Վանաձորում մոտ 50,000 քառակուսի մետր տարածք մինչև օգոստոսի վերջ ասֆալտապատված կլինի։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը ծանոթանում է տարվող աշխատանքների ընթացքին։ 18 փողոց կհիմնանորոգվի քաղաքապետարանի բյուջեով, մյուսներում կիրականացվեն լայնածավալ փոսային նորոգումներ։ Փոսալսման աշխատանքներն իրականացվում են երկու կազմակերպության կողմից։ 4-ից 5 սանտիմետր հաստության ասֆալտով իրականացվող փոսալսման աշխատանքներին հետևում է Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը։ Այն հատվածներում, որտեղ փոսային աշխատանքները շատ մեծ ծավալի կլինեն, այնտեղ ընդհանուր ասֆալտապատում կիրականացվի, դա բավականին մեծ ծավալ կկազմի քաղաքի համար։ Ներկայումս ակտիվ ընթացքի մեջ են Խորենացի, Գրիգոր Լուսավորիչ փողոցների փոսալսման աշխատանքները։ Կայան Պարավյանի խոսքով Լուսավորիչ փողոցի մի մասը ամբողջությամբ ասֆալտապատվի։ Այս պահի դրությամբ արդեն իսկ կատարվել է 2300-ից 2500 քառակուսի մետր ասֆալտապատում։ Մեկ այլ փողոցի հիմնանորոգումը իրականացվում է կառավարության հրատապ ծրագրի շրջանակում։ Աղայան փողոցին և 10-րդ դպրոցին զուգահեռ փողոցը 60 տարի անց կհիմնանորոգվի։ Ներկայումս մեկնարկել են բարեկարգման աշխատանքները, շուտով այդ փողոցը նոր տեսք կունենա։ Քաղաքի զարգացումը անհնար է միայն քաղաքապետարանի ուժերով։ Վանաձորի Թումանյան 2 և 4 շենքերի բակերում բնակիչների նախաձեռնությամբ և ուժերով երեխաների համար կառուցվել է խաղահրապարակ։ Վերջիններս բարեկարգել են տարածքը, կառուցել են ցանկապատ և այլն։ Խաղահրապարակը կահավորելու համար էլ դիմել են Վանաձորի քաղաքապետարան ու չեն մերժվել։ Քաղաքապետը տեղում ծանոթացավ թաղամասի բնակիչների աշխատանքին և խոստացավ համապատասխան գույքով կահավորել խաղահրապարակը։ Երեխաները սկսեցին շփվել իրար ամենաառաջին հերթին։ Նախկինում տնակ էր, երկար, մեծ սրահ էր, որը չէր գործում ոչ մի ձևով։ Ու կարող էինք նաև վերանորոգել, նա օգտագործել, սակայն այսպես և արևից կօգտվեն երեխաները և տարածությունից, և կզարգանան, և ֆիզիկապես կզարգանան, և շփումներ կունենան, անհատական կոլեկտիվ։ Հիմնականում գնում էինք կողքի թաղերը խաղալու, բայց դե որ ասենք, թե հիմա որ մեր թաղում արդեն պատրաստվել է իրանք, ստեղ մեծ հաճույքով, նույնիսկ մեծերն են խաղում։ Վանաձորում իրականացվում են նաև բազմաբնական շենքերի տանիքների հիմնանորոգման աշխատանքներ։ Այդ շենքերից մեկը Թումանյան 4-ն է։ Շենքի բնակիչների խոսքով 1960-ականներից մինչև օրս տանիքը չի հիմնանորոգվել։ Միայն բնակիչների ուժերով որոշակի աշխատանքներ են տարվել, սակայն անձրևների և ծնհալի դեպքում կաթոսներից խուսափելը անհնար է։ Ուրեմն մանավան ձմեռը, ձունը որ գալիս է, մի քիչ արևը խփում է, չէ, այդ տանիքներից սկսում է կաթալը։ Տազիկ ենք դնեմ, վեդրո ենք դնեմ, բան հնար չկա, դա անպայման որ փոխվի, շատ լավ կլի։ Կառնանային տեղումների հետևանքով վնասվել էր նաև Երևանյան Խճուղի փողոցին զուգահեռ հենապատը, որը վտանգավոր էր դարձել հարակից տների համար։ Քաղաքապետարանի միջոցներով հիմնանորոգվել և ամրացվել է հենապատը։ Զբոսաշրջության զարգացման ուղղված մեկ այլ ծրագրով էլ իրականացվում է շինարարություն, որը հնարավորություն կտա քաղաքում զարգացնել և բարձր մակարդակի հասցնել հյուրանոցային սպասարկումը։ Ամփոփելով տարվող աշխատանքները, պատասխանատուները նշեցին, որ դրանք շարունակական են լինելու։ Վաճամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Գեղանկարիչ մանկավարժ Վլադիմիր Վարդանյանի անհատական ցուցահանդեսը մի քանի օր է հիացնում արվեստասեր հասարակությանը։ Վանաձորի Կերպ արվեստի թանգարանում այն հասանելի կլինի մինչև հունիսի 30-ը։ Գոհար Մովսյանն է պատմում։ Նրա անսահման համեստությունը ժամանակին խանգարեց ճանաչում ձեռք բերել, այդ է պատճառը, որ գեղանկարիչ Վլադիմիր Վարդանյանն այսօր առավել հայտնի է ավագ սերնդի շրջանում, ասում է նկարչի ավագ դուստրը Կարինա Փաշինյանը։ Հենց այս բացը լրացնելու նպատակով արվեստագետի հարազատները, մասնավորապես դուստրերն ու թոռները, իրականություն դարձրին այն, ինչը ստեղծագործական կյանքի ընթացքում չարեց Վլադիմիր Վարդանյանը, գտնելով, որ դեռ ժամանակը չէ։ Ժամանակը եկավ արվեստագետի մահվան տասնամյա տարելիցի կապակցությամբ Վանաձորի Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանում հունիսի 16-ին բացվեց գեղանկարիչ մանկավարժ Վլադիմիր Վարդանյանի ստեղծագործությունների առաջին անհատական ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը ունի ճանաչողական լայն բնույթ, այո, երիտասարդ ծերունդ է, նույնպես, ուրեմն, անունը գուցե իմանային, բայց գործերը տեսնելը մի ուրիշ բան է, երբ որ տեսնում են նաև աշխատանքները։ Եվ աշխատանքները բավականին արված են սիրով, և այսօր
երիտասարդությունը ես կասեի ավելի շատ պետք է և պակասում է նվիրվածությունն ու սերը և նաև վարպետության մակարդակն ու աստիճանը, այս ամենը կարող է նրանք տեսնել այս ցուցահանդեսում և իրենց համար կդառնա դա խորհուրդ։ За 25 лет педагогической деятельности в нашем городе, в Анадзоре, очень много людей, которые помнят его как учителя педагога в школе. Он работал в школе, он работал в фотошколе. Вот. Это педагогическая типа профессия, скажем, то, что вот они его помнят, потому что учителя бывают проходные, ты их не запоминаешь, а есть таких, которых ты запоминаешь на всю жизнь. Что касается как родитель, я скажу, что он был при всей своей строгости, он строгий был, но он был очень справедливый и очень деликатный. Վարդանյանը հայկական սովետական սոցիալիստական հանրապետությունների միության նկարիչների միության ու Հայաստանի հանրապետության նկարիչների միության անդամ էր։ Իր ողջ ստեղծագործական կյանքի ընթացքում մասնակցել է քաղաքային ու հանրապետական բազմաթիվ ցուցահանդեսների, սակայն անհատական ցուցահանդես այդպես էլ չի ունեցել։ Ցուցահանդեսին, որ կգործի մինչև հունիսի 30-ը, ներկայացված են գեղանկարչի տարբեր ժամանակների ու ամենատարբեր ոճերի 40-ից ավելի աշխատանքներ։ Ընդհանրապես պերպետող նկարիչ էր, ներկաշարժը իրեն բացական մեղումներով անդրադարձավ բոլորի վրա։ Այդ թվում նաև Վալոդյա Վարդանյանի ստեղծագործական գործնեության նաև արվեստանոցում մնացած աշխատանքների վրա։ Արվեստագետի համար յուրաքանչյուր աշխատանքը նման է երեխայի ծնունդին, դա ավելին է, քան հոգու ճիչը, ուստի դժվար է առանձնացնել որևէ աշխատանք։ Այնուամենայնիվ գեղանկարչի դուստրը հիշում է հոր համար առանձնակի կարևորություն ունեցած կտավները, որոնցից առաջինը նվիրաբերվել է Վանաձորի կերպարվեստի թանգարանին։ Լույսի գույնի փնտրտուքում խորագիրը կրող ցուցահանդեսին էլ այդ կտավները լավագույն ցուցանմուշների շարքում են։ Один удачный портрет – это портрет святого отца, он там находится. Но из особенно любимых портретов художника Владимира Вартаняна я вам могу назвать портрет его тети, потому что он выполнен очень, как вам сказать, не то что с душой, но и технически абсолютно, практически совершенно. Портрет с натуры – это его тетя. Вот. И она прожила очень долгую, тяжелую жизнь, и этот портрет, он сейчас он находится немного не в выгодном ракурсе, но он очень особенный. Он особенный, потому что он наполнен душой. Վլադիմիր Վարդանյանի ստեղծագործական ուղին նախանշվել է դեռ վաղ հասակում, իսկ նկարչի ձևավորման լավագույն ուղին եղել է նրա անցած դպրոցը։ Ուսուցիչները դեռ վաղուց էին կանխատեսել Վլադիմիրին վիճակված է դառնալ մեծ արվեստագետ։ Նրա վրձնի գլխավոր առանձնահատկություններից մեկը գույններն են, մյուսը պրպտումները։ Мне очень приятно было посетить эту галерею, особенно узнав о том, что мы получили возможность показать картины моего дедушки. Мы к этому шли очень долго, в принципе. Это много лет работы, как включительно Владимира, так и моей мамы, его дочки и нас, внуков. Это того стоило. И очень рад, что город увидит картины одного из великих художников, которые были представлены в Анадзоре, в Кировакане. Վլադիմիր Վարդանյանի նկարները անկախ ստեղծման ժամանակից հագեցած են գունային ու կոմպոզիցիոն բազմազանությամբ։ Գրաֆիկան և գեղանկարների մի մասը տուժել են սպիտակի երկրաշարժից, այդուհանդերձ նրա շատ աշխատանքներ պահպանվում են աշխարհի տարբեր երկրների մասնավոր հավաքածուներում. Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Լեհաստան, Լիբանան, Գերմանիա, Շվեդիա, Ռուսաստան, Վրաստան և այլն։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության մշակութային կանգարը շարունակում է Հանրապետության 3-րդ քաղաքը, այս իմաստով ամենահագեցած կանգարներից է։ Այս անգամ մարզկենտրոնը հյուրընկալել է Տաղարան համույթին, համերգը տեղի ունեցել Լորանի տանիքում, Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Մշակույթի նախարարության կողմից իրականացվող մշակութային կանգար ծրագրի շրջանակներում Վանաձորում էին հնագույն երաժշտության տաղարան համույթի անդամները։ Անհիշելի ժամանակներից մինչև մեր օրերը ներառող երգացանկը նպատակ ուներ հիշեցնել մեր մշակույթի արմատներն ու պահպանել դրանք։ Համերգային ծրագիրը կայացավ Վանաձորի շենքերից մեկի տանիքում։ Ընտրված մի փոքրիկ փունջ էր, որում հիմնականում աշխարհիկ երաժշտություններ
արկա, պարեղանակներ, երկեր, սկսած անհիշելի ժամանակներից։ Վանաձորը տաղարան համույթի 3-րդ կանգառն էր, յուրաքանչյուր կանգառի ժամանակ համույթի իր հանդիսատեսի համար անակնկալ էր պատրաստել։ Վանաձորում այդ անակնկալը լոռի ու ուտիքի հորովելներն էին, որոնք մշակվել էին համույթի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Սևակ Երկանյանի կողմից։ Համերգային ծրագրում հնչեցին նաև հարսանեկան երաժշտություններ, երգեր, որոնք վերաբերում են հողագործին, հայկական մշակույթին և բնությանը։ Տաղարան համույթը վերջին անգամ Վանաձորում համերգ էր ունեցել 1980-ականներին, 30 տարի անց սա նրանց առաջին համերգն էր։ Կուգարաստեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի առաջարկությամբ տաղարանը առաջիկայում ևս մեկ համերգ կունենա արդեն մեծ թվով հանդիսատեսի համար։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Վանաձորում կայացել է բակային ֆուտբոլի պատանիների հուսոգավատ առաջնությունը, այն ավանդույթի համաձայն անցել է համար պայքարում, իսկ որդիմն է վերջնական հաջողության հասել, պարզել է Հերմինե Յավարյանը։ Հունիսի 22-ից 27-ը Վանաձորում անցկացված հուսոգավատ բակային ֆուտբոլային առաջնությանն այս տարի մասնակցում էր քաղաքի տարբեր թաղամասերի 8 խումբ։ Առաջնությանը ընդգրկված էր 2005-2006 թվականներին ծնված մոտ 100 մարզիկ։ Մրցակցությունը հաղթահարել և եզրափակիչ էին դուրս եկել 3 թիմեր։ Մարզական այս միջոցառում նաև կացվում 10 տարուց ավելի և նպատակ ունի հատկապես ամառվա արցակուրդային շրջանում դերը հասնելին ու պատանիներին ներգրավել ակտիվ սպորտային կյանքին, հարուզել առողջապահելակերպ և նպաստել վանաձորյան ֆուտբոլի զարգացմանը։ Հուսոգավար 2017-ի եզրափակիչ խաղը դիտելու և համայնքի ղեկավարի ողջույնը հաղորդելու էին եկել փոխքաղաքապետ Արտյոմ Գրիգորյանն ու ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի ղեկավար Գևորգ Մարցակյանը։ Ներկայիս ու ապագա ֆուտբոլիստները դաշտում ցուցադրեցին դիտարժան խաղ, բուրըն մրցակցություն և արդար պայքար, արժանանալով ներկաների և ֆուտբոլի գիտակների հիացմունքին ու գովասանքի խոսքերին։ Իսկ հաղթողի կոչումը նվաճեց և առաջին տեղը զբաղեցրեց Արապնյայի 2 լորի թիմը։ Մեդալների, գավաթների ու պատվոգրերի արժանացան նաև լավագույն երիակահամալրող Արապնյայի 2 և Բուրաստան թիմերի մարզիկները։ Հիացական հայացքներ ու ջերմ ձեռքսեղմումներ, հաջորդը պարգևատրվում են ֆուտբոլի տարբերողակների լավագույն խաղացողները՝ Գևորգ Մելքոնյանը, Վլադիմիր Երեմյանը, Արմեն Մկրտչյանը, Արսեն Գաբրիելյանը և Յուրա Գոսենկոն։ Նրանք իրենց պատվոգրերը ստանում են ֆուտբոլի երախտավորների ձեռքից։ Հուսոգավատ 2017 առաջնությունը բարձր մակարդակով կազմակերպելու համար ֆուտբոլի մասնագիտացված մանկաբատանական մարզադպրոցի անձնակազմը շնորհակալագրից բացի ստացավ նաև ֆուտբոլային մարզագնդակներ։ Հուսոգավատն այսպիսով հույս է սփռում երբեմնի ֆուտբոլային լեգենդար թիմ ունեցող բնակավայրի ապագայի վրա։
Սա այն հենքն է, որից կարող է ձևավորվել լեգենդների նոր սերունդը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղեկությունների եղանակի մասին հունիսի 28-ից 29-ը հարաբերությունում սպասվում է բարձր ջերմային ֆոն, հովտային գոտիներում ցերեկական խատասմը մինչև 38 աստիճան տաքություն եւ բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի օրական ջերմաստիճանը այդ օրերին բարձր կլինի նորմալից 3-ից 4 աստիճանով։ Հարաբերության տարածքում հունիսի 28-ից 30-ը հատկապես լոռու մարզի առանձին շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև, անձրև եւ ամպրոպ։ Հուլիսի 1-ից 2-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 35 նվազի 2-ից 3 աստիճանով, այնուհետև նույնքանով կբարձրանա։ Մասնավորապես հունիսի 28-ին լոռու մարզում պետք է սպասել միջինը 27-ից 30 աստիճան։ Եվ մինչ երկարատև անձրևներից հետո Հայաստանում ամռան տապը հաճելիորեն զարմացնում է բոլորիս, Մեծ Բրիտանիայում զարմացած են ձյու հոգատարությունից, բայց այն է, որ տեսանկարվել է, թե ինչպես է ձին փորձում օգնել փոքրիկ աղջկան։ Հոլովակի հեղինակի խոսքով երեխան լալիս էր նախքան ձյու գործի անցնելը և արդեն մի քանի վարկյան հետո լացող երեխան ծիծաղում է։ Դե ինչ, այսքանն ենք նախատեսել այս ժամի համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։